Ողջույն բոլորին, ես Էմման եմ։ Ես էլ Դիանան։ Մենք սեբաստացիներ ենք։ Այսօր գարուն է։ Եվ մենք պատրաստվում ենք ծաղկի սերմեր ցանել։ Սերմերը մեզ տվել է տիկին Շողիկը։ Սկզբից մենք պետք է փխրեցնենք և փափկեցնենք հողը, որպեսզի մեր ծաղիկները առողջ աճեն։ Նաև մենք պետք է հանենք մեջից ամբողջ աղբն ու արմատները։ Այնուհետև մենք փոքրիկ ակոսիկներ պատրաստեցինք մեր սերմերի համար։ Ի դեպ, այն ծաղկի սերմերը, որոնք մենք հիմա փորձում ենք ցանենք, կոչվում է ցինիա։ Իսկ հիմա ամենակարևորը։ Ցանում ենք սերմերը և ծածկում ենք այն հողով։ Իսկ հիմա ծածկում ենք հողով։ Մենք պետք է ծածկենք սերմերը շատ բարակ հողի շերտով։ Քանի որ մեր շունը կրծել է մեր իսկական ցնցուղը, այժմ մենք ինքնաշենով փորձում ենք ջրել մեր սերմերը։ Սպասում ենք ձեզ, ծաղիկներ!